Սպենդիարյանի անվան տուն թանգարանում են կոմպոզիտորի անունը գրող երաժշտական դպրոցի առաջին դասարանի սաներն ու նրանց ծնողները։ Շրջում են թանգարանում, ծանոթանում կոմպոզիտորի ստեղծագործական ժառանգությանը, լուսանկարներին, անձնական իրերին։ Սա տուն թանգարանի և կոմպոզիտորի անունը գրող երաժշտական դպրոցի լավագույն համագործակցության ձևերից է և ես կարծում եմ այնքանով է խորհրդանշական, որ Սպենդիարյանի ստեղծագործական ժառանգության ներ անցած ուղուն երեխաները առաջինը ծանոթանում են հենց այն տանը, որտեղ իր կյանքի վերջին երկու տարիներին ապրել է կոմպոզիտորը։ Կոմպոզիտորի սիրելի զբաղմունքներից մեկը եղել է թղթե թռչուններ պատրաստելը։ Տուն-թանգարանի մշտական ցուցադրության մեջ է նաև կոմպոզիտորի պատրաստած «Սպենդիարաֆոն» կոչվող երաժշտական գործիքը։ Այստեղ նրա անձնական իրերն են նոտաների տետրը։ Երեխաներն այստեղ են ոչ միայն շրջայցի նպատակով։ Նոյեմբերի 1-ին կոմպոզիտորի ծննդյանօրն է և 18 տարի է ձևավորված ավանդույթի համաձայն պատանի սպենդիարանականները երդման արարողության են գալիս։ Դա կոմպոզիտորին ուղված խոստում է, երեխաները երդվում են լինել նրա ստեղծագործական ժառանգության հետևորդները, ուսումնասիրել հայ և համաշխարհային երաժշտական մշակույթը, դառնալ մեր երաժշտարվեստի արժանի գործիչներ։ Սա Սպենդիարյանի պատանեկան տարիների ջութակն է, 6-րդ դասարանի աշակերտուհի Նելիին է բախտ վիճակվել այսօր ձեռքը վերցնել կոմպոզիտորի ջութակը։ Կատարում է օրոր ստեղծագործությունը։ Սպենդիարյանը վաղ տարիքում սկսել է դաշնամուր նվագել, ավելի ուշ 9 տարեկանում սկսել է ջութակ նվագել և ամբողջությամբ տարվել դրանով։ Տուն-թանգարանում այսօր պահվում են նաև Սպենդիարյանի պատանեկան տարիների մյուս երկու ջութակներն էլ։ Ինձ համար շատ մեծ պատիվ էր, որ ինձ ընձեռվեց այդ հնարավորությունը, որ ես կարողացա նվագել Սպենդիարյանի ջութակով ու շատ շնորհակալ եմ իմ տնօրենից և ուսուցչուհուց, որ իրագործեց իր երազանքը, ու ես իրոք նվագեցի ու շատ մեծ սիրով նվագեցի, որովհետև նախ այն իմ ամենասիրած կոմպոզիտորն է ու իմ ամենահարազատն է ինձ, քանի որ ես այդ դպրոցում եմ սովորել։ Կոմպոզիտորի Բերնշտեին դաշնամուրն է, իր հետ բերել է Յալթայից։ Հայտնի Երևանյան Էտյուդներ ստեղծագործությունը այս դաշնամուրի առջև նստած է գրել։ Առաջին դասարանի աշակերտուհի Մարիամը հավանաբար տարիներ անց մեծ հպարտությամբ կհիշի այս օրը։ Ես նվագեցի Պարս Սարաջյանը և շնորհակալ եմ իմ դասատուհին Սուսանա Սուրենովնային, որ քննարկան աշխատանք արեց իմ հետ։ Թանգարանի տնօրենը շնորհավորեց երեխաներին, մաղթելով, որ բոլոր դռները բացվեն ապագա երաժիշտների առջև և նրանց անունը հնչի մեծ բեմերից։ Անուշ Արաքելյան, Արտաշես Մաթևոսյան, Ձայնագիր։